Ողջույն աղջիկներս, բարի գալուստ նոր վլոգ, մեր մոտ առավոտ շուտ է և վլոգը համարում ենք սկսված։ Այստեղ գնումներ է, տորթ են գնել երեխաների համար, չիպսեր, այստեղ բրինձ են գնել, որպեսի տոլմա փաթաթենք, մի խոսքով համեղություններ տան համար, պաղպաղակ ենք վերցրել։ Na tatin tes. Balasra. Gidem. Papa, smaykar, khorovasnel egav, gnatsink hats utelu. Աղջիկներս մի փոքր արև ենք տեսել, հիմա գնում ենք, որպեսզի երեխաները լողանան, տեսնենք ջուրը տաք է թե ոչ։ Լողանակ։ Դա։ Բասեին են գնում։ Դա։ Հմա։ Ճոն։ Կենա կրացնում է գրիչը, ես յապոս են նկատում։ Եղեք ջան, եկել ենք Հանգստյան տուն, հյուրերը գնում են, մենք գալիս ենք, մի քիչ խոմ մորտկո, այսօր լիքն են, այստեղ ամեն ինչ փոխվել է, նորացրել են, այսպես հա, սպիտակացրել են ամեն ինչ, բասեին արդեն աշխատում է, անդղել են փակել, ընդեղ չէի տեսել, հյուրերը նստած են գնան, նոր մոտիկից կնկարեմ ամեն ինչ։ Գյորգի ջան, բարև ձեզ, բարի գալուստ Հայաստան։ Նայեք երեխեք ինչ սիրուն է, ես մի երեք օր ինչ տեղադրել են։ Լիքը հյուրեր ունեն։ Քերիս, Գյորգի արի քերի։ Շորտիկը տեղ հանի պալես։ Հայճան։ Հանի։ Հա։ Իչ վարդանով։ Հա։ Իչ վարդանով։ Մհմ, մալածեց։ Եվ իչ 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 իրնատկը տեղ կպարդանա։ Հայճան։ Այդ են, սիրուն իչի։ Իչի, սարը չի։ Ստի գիտես քանի 100 լիտր ջուրա պետք որ… Իչ, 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 կամաց իչ։ Արմեն միատ թրի, որ ինքն էլ թրնի։ Եթե կամաց թրեն չէ։ Իչի, իչի։ Իչի, ան իչի։ Նայ, քերին իչ նմա։ Սյո, տկաց ար, մտի։ Արսեն քերի նստեղ էր է էդիկ լողանում արմեն քերու էդ գնդակով, նա այդ ես քերի ոնց աթերնում, նա այդ։ Շատ սարնա արմեն։ Ջան։ Ասմ են սպասե ինչի կարելի։ Մամա, մամա, մամա։ Դավայ, դավայ։ Թրի, տենշ է, թրի, թրի, ոնց որ քերին թրավ։ Թրի, թրի։
Ոնց եք հանգստանում Հայաստանում? Շատ լավ։ Այսօր ջրելոցի է երեխեք, վարդավառը։ Ուրախ վարդավառ բոլորիս։ Լավ եկար հասար տեղ։ Շատ։ Ես ախսեն ուրեմն ուրջել, հա։ Աննա ջան, երբ ես հետ գնում, նոր եմ եկել, անդադ ասում եմ, երբ ես հետ գնում։ Ամուսնդ գալու է, չի գալու։ Անհանգստանում էին մեր ժողովուրդը։ Այդպես աղջիկներս, երեխեքը լողացան, դուրս եկան, ջուրը շատ սառնա։ Արև չկա։ Արև չկա։ Վարտավարի օրով։ Պետք է այսօր լավ, արև, երեկն էլ շոգ էր, բայց երեկին բասեինը ջուրը դեռ չէին լցրել։ Երեկ եկել էր հատուկ լողանալու մտքով։ Նայք, ինչքան կարամ ասեմ, սպասեմ երկար։ Պետք է սպասես, բալես, միչև արևը գա։ Փնփնթում է։ Այսօր կիրակի է։ Այստեղ վերևը եկեղեցի կա, երեխեքի հետ գնանք գանք։ Բարև ձեզ։ Նայք ինչ սիրուն է։ Այստեղ շուտով ֆանտաններ են դնել, ֆանտան չէ։ Ուրեմ է ասե, նախանձելի մորքուրա։ Աղջիկները տուն ենք վերադարձել արդեն, երեխաները լավ խաղարեցին, հանգստացան, Էրիկը լողացավ վերջապես, ինչ եկել են, կյանքը սուտում էր, գնանք բասեին։ Իսկ հիմա պաղպաղակ ենք գնել, սուրճ ենք խմում, համեցեք միասին սրճենք։ Աղջիկներս այստեղ գնումներ է, վերմիշել, մակարոն, բանտիկ, այստեղ մակարոնա, հավի բդեր, բդիկներ, համ աստերնամեց, համ բդիկները, այսպես, այստեղ արշտա չէ, հա, արշտա է, սպագետի է, մայասին է, ձում, կետչուպ, պելմեններ, մի չորս տեսակի է, այստեղ շաքարավազա, բրինձա, նորից արեստայա, աթենքի նրբերշիկները, տոմատի մածուկ, ստեղ խարմին են ավերցել երեխեքի համար կոնֆետներ, յոգուրտ, սուրճ, ստեղ երշիկ է, չոկոպայ, թխված կաբլիտներ է աղջիկները, սպեչնիներ, այստեղ կոնֆետի տեսականիներ եմ, չորս տեսակի կոնֆետներ ենք վերցել, ինչպես տեսնում եք են ձուկ պեչնիները, երեխեքը, եթե տանը կոնֆետ չի լինում, երեխեքը 5 րոպեն մեկ կոնֆետ են ուզում, կոնֆետ կամ պեչնի, պետք է պարտադիր կամ կոնֆետը լինի կամ պեչնին, իրանք այտենց չեն ուտում, բայց եթե չի լինում, անպայման ուզում են։ Եվ այստեղ հյութեր ենք վերցել բնական և գազավորված, իսկ այստեղ լվասկի փոշի է արիել։ Հիմա մեր ապրանքները տեղավոր ենք ու տեսնենք ինչ ենք անում միասին։ Այս քանի համար վճարել ենք 30,000 դրամ։ Աղջիկներս մեր հարևանթինաներ եկել և այս համեղություններն էր իր հետ բերել, երեխաների հետ էր եկել, նաև Էլինայի համար գեղեցիկ շորիկ էր նվեր բերել, հիմա ձեզ ցույց կտամ, երեխեքն են սիրունա, ափսոս մի փոքր մեծ է, բայց ոչինչ, Էլինան կմեծանա, նոր կհագնի, տեսեք երեխեք ինչ սիրունա, ապրես Թինա ջան, շատ այս գեղեցիկ նվերի համար։ Աղջիկներս, իսկ մենք պատրաստվել ենք, ծնունդ ենք գնում և բնականաբար դատարկ ձեռքով չենք գնում։ Այս գեղեցիկ կոֆեի բաժակներն ենք վերցրել, սուրճ և ճանապարհ ենք ընկնում։ Գնում, ծնունդ ենք գնում։ Պրիվետ։ Thank you.
Աղջիկներս այսօր մեր կյանքի մասը դարձավ 9 ամսական, մեր արևը, մեր աշխարհը, մեր ամեն ինչը։ Չգիտեմ եղեք ոնց անցավ էս 9 ամիսը, բայց անչափ շնորհակալ եմ Աստծուն, որ ունեմ Էլինային, կյանքս լրիվ ուրիշ գույներով է, այսպես հա, գունավորվել, որ Էլինան մեր աղջիկն է, որի համար մենք ուղղակի գժվում ենք։ Եթե աղջիկ չունեք, անպայման աղջիկ ունեցեք, անպայման։ Տղաներն էլ ուրիշ այսպես ուրիշ ձև են, հա, գույնավորում ձեր կյանքը, բայց աղջիկները մի ուրիշ ձև են գույնավորում։ Այնպես որ բոլոր մայրիկներին ցանկանում եմ իսպիսի գեղեցիկ պուպուշ աղջիկներ ունենաք։ Էլինա, այ Էլինա, դպչի, մեկ, երկուս, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, ութ, ինը, դպչեք, Ой, ты ж мега покер, Мики. Ага, вау. Опа. Что да, мори, марти, кай нам все коне. Ага, ага, молодец. Декеш, декеш. Ты ради расуешь. Ты мог хотоди, ты мог хотоди. А? А? Երեխեք ջան, երեք Էլինաս դարձավ 9 ամսական եւ մոր քույրս կողմից գումար էր նվեր ստացել, իսկ այդ գումարով ես իր համար գնել եմ այսպիսի գեղեցիկ տապիշկեք, բասանուշկաներ, նայեք ինչ սիրուն է։ Սրա մեծը լինել, ես էլ ինձ համար կգնի, լավն է, չէ՞։ Եվ այսպես սիրունիկ շորիկ եմ առել ամառային, նայեք ինչ սիրում է։ Հիմա կհագցնենք եւ կտեսնենք սազում է թե ոչ։ Այսպես գեղեցիկ վերև ներքևը շորտը, այ շորտը ուսեն իմ աղջկա նվերները Գայան տատիկի կողմից։ Շորտիկ մայք են հակ հեղավ, երեխեք, բայց տապուշկեքը չեղավ մեծ էր, բայց ոչինչ, մյուս տարի հակը կլինի։ Էլինա, լա մամայն նայ, բալես, լա մամայն նայ։ Էլինա, սորի, եսի կծիլին։ Էլինա, ջան, բարո մայ ժորիկներդ։